Հատուկ քնչական ծառայության տեղեկություններով կնոջը հետապնդելու փաստով Բերմանը ենթարկվել Վրաստանի ներքին գործերի նախարարության Սամսխեջավախ հետի ոստիկանության բաժանմունքի ավագ տեսուչը։ Քննության պարզվել է, որ 2023 թվականին Մեղադրյալ Կ.Ն. ծանոթ կնոջը կամքին հակառակ անցանկալի կապ է հաստատել նրա հետ, որն արտահայտվել է մշտական հեռախոսազանգերով, տարբեր հավելվածների միջոցով շփվելով փողոցում ապօրինի հետապնդմամբ։ Նաև Մեղադրյալը սիստեմատիկ կերպով դժողից խնդրել է անձնական հարաբերություն և հանդիպումներ, ամբաստանյ Ալի գործողությունների հետևանքով դուժողը հոգեկան տառապանք և վարյական վնաս է կրել, հարկադրված է եղել էապես փոխել ապրելակերպը։ Հատուկ քնչական ծառայությունը կապվելով դուժողի հետ կարճ ժամկետում ապահովել է քնչական գործընթացի անցկացումը, որի ընթացքում ձեռք են բերվել իրավապահի հանցանքը բացահայտող ապացույցները։ Վրաստանի դատախազության ընդունած որոշման հիման վրա ներքին գործերի նախարարության Սամսխեջավախ հետի ոստիկանության վարչության ավագ տեսուչին մեղադրանք է առաջադրվել հետապնդման համար, որը հանցագործ է Վրաստանի քրեական օրենսգրքով, այն պատժվում է ազատազրկման առավելագույնը 2 տարի ժամկետով։